Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, ինչի եմ կարծում, որ այս տարբերակով չի աշխատելու, եթե չլրամշակենք, որովհետև պարոն Քերոբյան, իմ կարծիքով ինչու մի բան առանձնացնում են, հիմնականում բացառությունները, կամ որոնք քիչ տոկոս են կազմում։ Հիմա մենք բոլորս էլ գիտենք, այդ ձեր ասած կատնամթերք արտադրող ընկերությունները գրեթե հավասար են, որ համ կան այն տարբերակով, համ կան այն տարբերակով։ Այսինքն, եթե ես մտնեմ խանութ, տեսնեմ, որ 5 մետր է ձեր ասած տեղադրված առանց հավելումների, 5 մետր էլ մի հատ էսպես առանձին տաղավարա, որտեղ են, իսկ կատնամթերք դա նախ քիչ անհասկանալի է լինելու այդ ժամանակ իմ համար, թե ինչի ասես տարբեր տեղեր դրած, որովհետև եթե չկա այդ իմ ասած առանձնացված վրեն մակտշումը, ու ստիպված վերցնել եմ այնտեղից, որտեղից, որ ինձ հարմար է։ Բայց մի փոքր էլ սերեմ, լավ, այդ դեպքում այդ կատնամթերքը մենակ սենց օրինակ մածունը չեն առնում եւ չգիտեմ խմում կամ կաթը, իրանք օգտագործում են նաեւ խմորեղեն արտադրության մեջ։ Հիմա այն էլ ենք ասելու եկեք այն խմորեղեները, ովքեր այս հավելումներով կատնում մթերքից, իրանց էլ տանենք առանձին մի հատ տեղ տարբերակենք, և խնդրեմ ձեր եզրափակիչ ելույթում ասեք, կա արդյոք Հայաստանում մեկ այլ ապրանք, որը թույլատրվում է վաճառել, ոչ թե օրինակ իր վրա մակնշումով, ակցիզով եւ այլն եւ այլն, այլ ինչ որ առանձին կոնկրետ տեղ տեղադրելով, որովհետև իմ կարծիքով ալկոհոլն էլ վնասակար, եկեք ըստ հնդությունների բաժանենք, ասենք, չգիտեմ, 6%-ը պետք է սենց տեղադրես, 8%-ը էստեղ, օղիները էստեղ, այսինքն 10-ը, ասեցինք, չեմ, 5-10 ընկերություն կա, ինչի չենք ուզում այդ 5-10 ընկերության, ուղղակի ասեց ժողովուրդ ջան, չենք ուզում կպնել ձեր լոգոին, ձեր բրենդն ահա կանաչ գույնի մեջ եք սովոր եղել, բոլորդ կանաչ եք, կամ մեկը, չգիտեմ, կապույտը։ Ընդհանրապես ոնց են օղիների դեպքում ենք ստիպում այդ ակցիզի նման փակցնել, ասենք փակցրու, որ մարդը իմանա, որտեղ կարճ ժամանակ հետո իմ հորին համոզմամբ նորից եմ ասում, մարդը մտնելու է խանութ ու տեսնելու է հավասար քանակությամբ երկու տեղ կատնամթեր կա դրած, իր համար արդեն մեկ է լինելու, ընտրելու է այնտեղ, որտեղ քիչ հերթ է, որտեղ, չգիտեմ, ավելի մոտիկ է։ Չէ, գրած չի հենց այդ ասած, պարոն Բագրատյան, պարոն Քերոբյան ասում է գրած է, բայց ես նախագծում չտեսա, որ ինքը առանձին պետք է տենց վրեն նշվի։